Յուրաքանչյուր եկեղեցու դավանաբանություն և ծիսարան որոշում է այդ եկեղեցին հիմնող հիմնադիր հայրը։ Հայոց եկեղեցու հիմնադիր հայրն է Սրբ Գրիգոր Լուսավորիչը։ Եվ ահա, ոչ ոք իրավունք չունի մեր եկեղեցու սրբերի հիմնած այդ հիմքի վրա որևէ բան ավելացնելու կամ պակասեցնելու, սկսած Լուսավորչից, Մաշտոցյան սրբերով, միջև գալիս ասում է 12-րդ դարբ Սուրբ Շնորհալի, որը եւ ամփոփեց հայոց ծիսարանը եւ դավանաբանությունը հիմնված Սուրբ Քահքեդոնի վրա։ Եվ ահա, մեր եկեղեցին նաեւ իր ծիսարանը կատարյալ է դարձրել Սուրբ Հովհանես Ոսկեբերանի միջոցով, ով իր կյանքի վերջին 4 տարիներ ապրեց Հայաստանում եւ նա պատվում էր որպես Հայաստանի պատրիարք։ Ահա, սիրելիներս, ձեզ թող չխափեն, մեր եկեղեցին երբեք միաբնակ եկեղեցի չէ, հիմնված այս տգետ ըմբռնման վրա, միաբնությունը բանին Աստծո, ասում է գրող Ալեքսանդրացին իր նամակում ուղված Նեկտորիոսին, եւ դա նշանակում է, որ Աստծո անձը մեկ է, ոչ թե երկու, ինչպես Նեկտորիոսները ասում, եւ նրանք աղավաղում են դավանաբանական այս շատ կարևոր բանաձևերը, որը վերջնականապես հանրագումարի բերեց Սուրբ Ներսես Շնորհալին իր կաթողիկո թղթի մեջ, նույնությամբ կրկնելով Քահքեդոնի բանաձևը, առ այն, որ որդի Աստված մարմնացյալը ուներ երկու բնություն՝ մարդկային և աստվածային, և այդ բնությունները միասին էին, անբաժանելի, և այդ բնությունները խառնված չէին, անշփոթ էին, ճիշտ նույն ձևակերպումը, ինչ որ ասում է Քահքեդոնը, և երկու բնություն, հետևաբար որդի Աստված ուներ երկու կամք նաև։ Եվ հա, սիրելիներս, ձեզ ոչ մեկը թող չխափի, մենք ոչ մի կապ չունենք այսօրվա ասած օրիենտալ այս եկեղեցների հետ, ղպտի, ասորի և չգիտեմ եթովպացիներ, որոնք վավերական չեն, նրանք նախատիպն են բողոքականության, որտեղ իրենց պատարակը չունի կանոն։ Եվ ես ավելի մանրամասն ներկայացրել եմ դա, խնդրում եմ նայեք, երբեք թող ոչ մեկը ձեզ չխափի։ Հայոց եկեղեցին դա տեզերական ժողովների, դոգմատիկ ուսուցումների վրա հիմնված եկեղեցի է, որը ամփոփեց Սուրբ Ներսես Շնորհալին, Հայոց եկեղեցին ընդունում է մեկ միապետություն, Հայոց եկեղեցին հավատում է դժողքին, քավարանին և դրախտին, որը անմիջապես հաջորդում է մարդու մահից հետո, այդ մասին մանրամասն գրված է Սուրբ Լուսավորչի հաճախապատման թղթերի մեջ, և բոլոր այն դրույթները, որ դոգմատիկորեն ընդունել է տիզերական եկեղեցին, որը մենք կրկնում ենք, և մենք ուղափառ եկեղեցի ենք, և սա գրված է քարի մեջ, մենք ընդունել ենք մարտիրոսություն, սակայն չենք ուրացել մեր հավատքը, և այդ հավատքը երբեք չարապարություն չի եղել։